Հարց. Ինչպես են գտել այդ տարբերությունը։ Պատասխան. բազմաթիվ պատմական տեղեկություններ կան, որոնցից միայն մեկը հիշատակենք։ Հայտնի է, որ Հերովդեսը մահացել է իր թագավորության 37-րդ տարում, Հովսեփոս Փլավիոս։ Մյուս կողմից հայտնի է նաև նրա գահակալության թվականը, Հռոմի հիմնադրման 714 թվականին։ Ուստի նրա մահը եղել է 714 գումարած 37 հավասար է 750-751 թվականին։ Ստույգ գիտենք, որ մեր այսօրվա թվակարգի մեկ թվականը համապատասխանում է Հռոմի 754 թվականին, այսինքն Հերովդեսը մահացել է նախքան Քրիստոս 4 թվականին, իսկ Յիսուս ծնվել է Հերովդեսի մահվան տարում կամ դրան շատ մոտ։ Հարց. Ինչ կապ ունի Յիսուսի ծնունդը նոր տարվա հետ։ Պատասխան. ինչպես գիտենք, նոր տարին հռոմեական տոմարով ոչ թե հունվարի 1-ն էր համարվում, այլ մարտի 1-ը, նոյեմբեր նշանակում է 9-րդ, դեկտեմբեր 10-րդ և ոչ թե 11-րդ և 12-րդ։ Հին Հռոմում հունվարի 1-ը համարվում էր կայսրերի գահակալման օր։ Այսպիսով նոր տարին հունվարի 1-ին նշելը հետևանք է քրիստոնեության տարածման և Քրիստոսի ծնունդով իրոք որ նոր տարի սկսելու սովորության։ Հարց. Ինչ պարագաներում ծնվեց Յիսուս։ Պատասխան. Օգոստոս կայսեր հրամանով ողջ կայսրության մեջ պիտի մարդահամար անցկացվեր։ Ամեն մեկը պետք է իր ծննդավայրը գնար գրանցվելու։ Հովսեփն էլ Սուրբ Կույս Մարիամի հետ գնաց իր ծննդավայրը, Բեթխեհեմ, քանի որ Դավիթ թագաւորի ցեղից էր։ Երբ հասան Բեթխեհեմ, Մարիամի ծննդաբերության օրերը լրացան։ Ոչ մի պանդոկում տեղ չգտնելով գիշերելու, քանի որ շատերն էին քաղաք եկել, մի քարայրի մեջ տեղավորվեցին, ուր և Յիսուս ծնվեց։ Այսպես Աստծո որդին ծնվեց մի անփառունակ քարայրում, աղքատության մեջ։ Ծննդյան վկաներ եղան մոտակայքում գտնվող հովիվները և հրեշտակները, որոնք երգում էին. «Փառք ի բարձունս Աստուծո, և հերկիր խաղաղություն, ի մարդիկ հաճություն»։ Այնուհետև արևելքից մոգեր եկան, որոնց մի աստղ էր առաջնորդել, և երկրպագեցին մանուկին, նրան մատուցեցին իրենց բերած ընծաներն ու գնացին իրենց երկրները։ Հարց. Ինչ է սովորեցնում մեզ Աստծո որդու ծնունդը այդպիսի պայմաններում։ Պատասխան. նոր տարին բերում է մեզ նոր ժամանակ, Յիսուսի ծնունդով ամեն բան նոր եղավ, և ժամանակները, և մեր կյանքը, և մեր ճանապարհները, և մեր մտածումները, և մեր նպատակները։ Յիսուսի ծնունդով մի նոր ժամանակաշրջան սկսվեց։ Վաղվա օրը մեր համար մի անծանոթ աշխարհ է, մի նոր տարի, կանգնած իր անորոշությամբ։ Մենք չգիտենք, թե ինչ է մեզ սպասվում, սեր և խաղաղություն, թե արյուն ու պատերազմ։ Յիսուս ծնվեց մեզ առաջնորդելու համար դեպի այդ անորոշ ապագան, որի հետ միայն մարդը կկարողանա դուրս գալ այդ անորոշությունից։ Եթե մեզ սպասվում է ուրախություն և հաղթանակներ, ապա հիշենք Բեթխեհեմյան մանուկին, որը շնորհեց մեզ այդ հաղթանակը։ Եթե սպասվում է դառնություն և վիշտ, դարձյալ հիշենք Բեթխեհեմյան մանուկին, որ Գեթսեմանիում ըմպեց դառնության բաժակը և այսպես հաղթեց աշխարհին։ Եթե մեզ վիճակվի մարդկային ատելությունն ու աշխարհի ծաղրն ու ծանակը, հիշենք Բեթխեհեմյան մանուկին, որը խաչի վրա ծաղր ու ծանակի ենթարկվեց։ Այսպիսով Յիսուսի ծնունդը մեր կյանքի ծնունդն է և առաջնորդողը ամեն իրավիճակի մեջ։ Աստծո որդին երկնքից երկիր իջնելով սովորեցրեց մեզ աղքատության և թշվառության մեջ չպարտվել, դրսում աշխարհի մեծերի ու հարուստների մոտ հանգիստ ու փառք չտեսնել ու չորոնել, այլ ներքուստ զորանալ, հոգով ու իմաստությամբ զարգանալ և հավատալ, որ Բեթխեհեմյան լույսը երբեք չի հանգչի։ Մեր շուրջը վառվում են շատ ճրագներ, բայց մեր սրտերը դեռ մնում են մարած ու խավար։ Անունով քրիստոնյա ենք, բայց երկրպագում ենք ուրիշ կուռքերի։ Հիշենք, որ Բեթխեհեմյան լույսը կարող է լուսավորել մեր սրտերը և մեզ լույսի առաջնորդել։ Բեթխեհեմյան լույսի ծնունդը մեր կյանքի դրոշակը պետք է լինի։ Հարց. Ուր է այն խաղաղությունը, որ ավետեցին հրեշտակները, ինչպես հասկանալ «Փառք ի բարձունս» երգը, որ երգում էին հրեշտակները։ Պատասխան. այս փառաբանության մեջ ասվում է երեք բան. փառք, խաղաղություն և հաճություն,
այնուհետև Աստուած երկիր և մարդ։ Ընդ որում փառքը երկնքում Աստծուն, խաղաղությունը երկրի վրա և վերջապես հաճությունը մարդկանց մեջ։ Այս երգի մեջ ամփոփ ձևով նկարագրվում է ավետարանը համարյա ամբողջությամբ։ Հազարավոր տարիներ երկրի վրա խավարն էր իշխում, մարդկությունը քնած մեղքի ու թշնամության մեջ խարխափում էր մթության մեջ։ Եվ ահա երկնքից բացվում են խաղաղության դռները և հրեշտակներն ավետում են Հիսուս մանկան, խաղաղության իշխանի ծնունդը։ Այս է ավետարանը, բարի լուրը։ Մարդկանց մեջ էլ հաճություն նշանակում է Հիսուս մարդկանց մեջ, Հիսուս մարդկանց սրտերի մեջ։ Հիսուս եկավ բնակվելու մեր սրտերի մեջ, բերելով երկնային խաղաղությունը, որի համար փառք Աստծուն բարձունքներում։ Հարց. ովքեր էին մոգերը, որ եկան երկրպագելու մանուկ Հիսուսին։ Պատասխան. մոգերի մասին նոր կտակարանում տեղեկություններ կան միայն Մատթեոսի ավետարանում։ Մնացած բոլոր տեղեկությունները, նրանց անունները, ազգությունը, ժամանակը, տարիքը և այլն հիշված են ավանդության և անվավեր գրականության մեջ։ Մոգերը երեքն էին, թագավորներ։ Առաջին թագավորը պարսիկ էր, Մելքոն անունով, երկրորդ թագավորը հնդիկ, Գասպար անունով, և երրորդը արաբ, Բաղդասար անունով։ Նրանք զորքով եկել էին Երուսաղեմ իմանալու մանուկի մասին։ Այնտեղից աստղի առաջնորդությամբ գնացել Բեթղեհեմ։ Նրանց բերած նվերները երեքն էին՝ ոսկի, կնդրուկ և զմուրս։ Ոսկին խորհուրդն էր մանկան թագավոր լինելուն, թագավորների թագավոր։ Կնդրուկը նրա աստվածության և զմուրսը նրա փրկչարար և քավչարար մահվան նշաններն էին։ Մարդիկ ծնվում են, որպեսզի ապրեն, այնինչ մեր Փրկիչը ծնվեց, որպեսզի մեռնի, իր մահվամբ կյանք պարգևելով մարդկանց։ Նշանակում է մոգերը հաստատեցին երեք բան. մանուկն իրենց թագավորն է, իրենց Աստվածը և իրենց Փրկիչը։ Այս է մոգերի դավանությունը։ Այս կերպ պետք է և մենք մոտենանք Բեթղեհեմյան մանուկին։ Հիսուսը մեր Աստվածն է, մեր թագավորը և մեր Փրկիչը։ Միջնադարում երեք մոգերին նույնացրել են նաև Նոյի երեք որդիների սերունդների ներկայացուցիչների հետ։ Չքնաղ մի տեսարան է բացվում Մսուրում։ Ողջ մարդկությունը, Նոյի սերունդը, իր երախտագիտությունն է հայտնում մանուկին, խոնարհվելով և երկրպագելով նրան։ Մենք էլ ծննդյան օրերին մեր գանձերից բաժին պետք է հանենք մանուկ Հիսուսին։ Այդ գանձերն առաջին հերթին մեր սիրտն ու կյանքն են, մեր միտքն ու էությունը, որ բերելով մանուկ Հիսուսի առաջ, մոգերի նման փաստում ենք, որ Հիսուս մեր Աստվածն է, մեր թագավորը և մեր Փրկիչը։ Այս սովորության համաձայն էլ քրիստոնյա ազգերը ոչ միայն Հիսուսի ծննդին, այլ երեխաների ծննդյան օրերին էլ են իրար նվերներ տալիս, և երեխաների այն հարցին, թե ինչ նվերներ են սրանք, պատասխանում են. 2000 տարի առաջ ծնվեց մի մանուկ, որի անունը Հիսուս էր, և թագավոր մոգեր եկան ու նվերներ բերեցին մանուկ Հիսուսին։ Հարց. ինչ աստղի մասին է խոսքը, միթե սովորական աստղեր, միթե ցերեկով էր երևում։ Պատասխան. պարզ է, որ այստեղ խոսվում է ոչ սովորական աստղի մասին, այլ մի անծանոթ երևույթի մասին, որը կարող էր առաջնորդել մարդկանց։ Նման բաները սովորական էին հին կտակարանում։ Այս աստղի մասին եկեղեցու հայրերը բազում մեկնություններ ունեն, բերենք մի քանիսը։ Այն պահին, երբ ծնվեց Հիսուսը, մոգերի բոլոր գնդերը տեսան և իմացան, թե ինչպես պիտի գտնեն նոր ծնված թագավորին։ Աստված վառեց իր լապտերները և նրանց համար մի նոր աստղ։ Այդ աստղի մեջ մոգերը տեսնում էին Սուրբ Կույսին շատ զարմանալի կերպարանքով, որ բազմել էր և իր գրկին ուներ մանուկ Հիսուսին, և բոցավառ թագ կար նրա գլխին։ Աստղերն իրենց ժամանակի համաձայն պտտվում են երկնակամարում ի սկզբանե, և նրանց ընթացքը չի խառնվում։ Դրանցից որ մեկն իր պարանոցը ազատեց այդ լուծից և իջավ երկիր։ Մեր Տիրոջ հետ պատահածները նոր բաներ են, և ըստ բնության ու սովորության ոչ ոք չէր լսել։ Այդ բազմաթիվ աստղերից չէր, այլ աներևույթ զորություն էր այդ կերպարանքով հանդես եկած։ Սուրբ ծննդյան աստղը իր լուսավորությամբ առավել էր արեգակից, որովհետև ցերեկով էր երևում, նա նման էր հին կտակարանի ամպի սյունին։ Աստղի հայտնվելու պատճառը հայտնի է, բայց նա բնական աստղերից չէր, այլ նոր և զարմանալի, ինչպես հայտնի է իր ընթացքից,
քանի որ օրենքով չէր այդպիսի ընթացքը։ Լուսավոր աստղը մոգերին առաջնորդեց և եկավ ու մտավ մսուրի մեջ, ուր մանուկն էր, և կանգնեց նրա գլխավերևում, և մոգերը տեսան ու հովիվները երկրպագեցին նրան։ Այս խորհրդի պատճառով է, որ լույսով ենք մտնում եկեղեցի և տոնը կատարում։ Ինչ խոսք, որ մոգերի պատմությունը շատ գրավիչ ու հետաքրքրական է։ Իզուր չէ, որ եկեղեցու հայրերը նրան են նվիրել շատ ճառեր։ Մեր ժամանակներում էլ այդ աստղը չի կորցրել իր հրճվանքն ու գրավչությունը, Հիսուսին փնտրելու և գտնելու, նրան ճանաչելու և դավանելու, նրա առաջ խոնարհվելու ու նրան երկրպագելու գերազանց խորհուրդն է թաքնված այդտեղ։ Թագավորները փոխեցին իրենց ճանապարհը և մի ուրիշ ճանապարհով գնացին իրենց տուն։ Այդպես էլ այսօր Հիսուսին գտնողը պետք է խոնարհվի, իր սիրտը ամբողջ ունեցվածքը նվիրի մանուկին և կփոխվեն նրա ճանապարհները, լուսո ճանապարհներ կդառնան, և ամենուր Բեթխեհեմյան աստղը նրա հետ կլինի։ Հարց. Ինչ է ամանորյա տոնածառը։ Պատասխան. Ամանորը կամ նոր տարին հայերը կոչել են նաև կաղանդ։ Այս բառից է կաղանդ-չեքը, որը նշանակում է կաղանդի առթիվ տրված նվեր։ Կաղանդ-չեքի հասկացությունը գալիս է դեռևս եդեմական պարտեզից, որպես նոր դարաշրջանի սկիզբ։ Մեր նախահայրը ամեն ինչ որպես նվեր ստացավ, թե կյանքը, թե միտքը, թե ընտանիքը։ Եդեմական պարտեզում մի ծառ կար, կենաց ծառը, որը վաղ թե ուշ պիտի ճաշակեր Ադամը, բայց նա նախընտրեց ուրիշ ծառ, իմաստության ծառը։ Այդ ընտրությունով էլ կենաց ծառը դարձավ անմատչելի և երանելի բաղձանք մարդկության համար։ Մարդկությունը բոլոր ժամանակներում երազել է այդ ծառի մասին։ Ամանորյա տոնածառը մի փոքրիկ հուշ է այն նվիրական ծառի, որ կորցրեց մարդկությունը։ Այդ պատճառով է, որ քրիստոնյա երկրներում այս ծառը կոչվել է նաև ծննդյան ծառ։ Ծննդյան օրերին, երբ մի նոր տարի է բացվում մեր առաջ, մենք ցանկանում ենք նորից վերգտնել այդ կորցրած ծառը, կենաց ծառը։ Խորհրդավորաբար ծննդյան ծառը կապվում է կենդանի կենաց ծառի, Հիսուսի հետ։ Այսինքն, եդեմական պարտեզում կենաց ծառը ամենօրյա տոներին նույնանում է ծննդյան կենդանի ծառի, Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ ինչպես մոգերն իրենց ընծաները բերեցին մանուկի առաջ, այդպես էլ մենք ենք ձգտում մեր ընծաները բերել կենդանի ծառին, զարդարելով տոնածառը։ Հարց. Շատ հաճախ ծննդյան նկարներում բացի հովիվներից ու մոգերից նկարում են նաև ընտանի մի քանի կենդանիներ։ Ինչու։ Պատասխան. ԺԴ դարի մի պարականոն գրքում, որը նվիրված է Հիսուսի մանկությանը, նկարագրված է մի այսպիսի դեպք. Տիրոջ ծնունդի երրորդ օրը երանելի կույսը քարայրից դուրս եկավ, մտավ գոմ և մանուկին դրեց մսուրի մեջ, ուր և մանուկին մոտեցան մի եզ ու մի էշ։ Այդ ժամանակ կատարվեց մի մարգարեություն. Եզն իր տիրոջն է ճանաչում, իսկ էշն իր մսուրը։ Եսայի մարգարեի այս հատվածն էլ տեղիք է տվել այս կարգի նկարագրումների։ Զանազան միջնադարյան մատենագիրներ եզան ու էշի ներկայությունը մսուրում դիտում էին որպես իրողություն։ Խորհուրդը պարզ է, անգամ կենդանական աշխարհն է ճանաչում իր արարչին։ Հիսուսի մկրտության շարականում, ով զարմանալի, այսպիսի տողերի ենք հանդիպում. Հորդանան լվյալ փախստական դառնայր, վտակ առ վտակ պատգամավոր լիներ, գետ մի զարհուրիր, քո արարիչն եմ ես, եկյալ մկրտիմ և լվանամ ըզմեղս։ Քնարական մի վեհաշունչ տեսարան է նկարագրում շարականը։ Երբ Հիսուս մտնում է ջուրը, գետը փախստականի նման փախչում է նրա ոտքերի տակից, և լսվում է հրամանը. մի զարհուրիր, ես եմ, քո արարիչն եմ։ Անկենդան բնությունն անգամ զգում է արարչի ներկայությունը։ Հարց. Ինչ կարևոր տոներ կան Աստվածհայտնությունից հետո։ Պատասխան. Աստվածհայտնությունից մինչ բուն բարի կենդան ամենանշանավոր տոներն են Տյառն ընթառաջը, Ղևոնդյան քահանաների հիշատակը և Վարդանանց հիշատակը։ Հարց. Ինչու է Վարդանանց տոնը նշվում փետրվարին, չէ՞ որ Ավրայրի ճակատամարտը տեղի է ունեցել մայիս ամսին։ Պատասխան. Վարդանանց տոնին նախորդում է մի տոն, Ղևոնդյան քահանաների հիշատակը, որը հաճախ է անտեսվում։ Բուն բարեկենդանին նախորդող շաբաթվա երեքշաբթին Ղևոնդյան քահանաների հիշատակի օրն է, իսկ հինգշաբթին Վարդանանց։ Հովսեփ կաթողիկոսը, Սահակ եպիսկոպոսը, Ղևոնդ երեցը և այլ քահանաներ միշտ գտնվելով ժողովրդի հետ
քաջալերում էին մարդկանց, ուժ տալիս, խրատում սուրբ գրքի պատգամներով։ Ավարայրից առաջ նրանք սուրբ պատարագ մատուցեցին և հաղորդություն տվեցին զինվորներին, նաև մկրտեցին չմկրտվածներին։ Ղևոնդը քաջալերական մի ճառ ասաց զորքի առաջ, ահա հատվածներ այդ ճառից. «Եթե մահը մեռնում է մահով, չվախենանք Քրիստոսին մահակից լինել, որովհետև ում հետ որ մեռնում ենք, նրա հետ էլ կկենդանանանք։ Որովհետև ով ճշմարտութեամբ միացած է Քրիստոսի սիրո հետ, հոգու աչքերով տեսնում է իմանալի արեգակի, Քրիստոսի ճառագայթների, անտեսանելի հստակ լույսը, որ ամեն ժամ և ամեն օր շատ ավելի պայծառ ծագելով երևում է բոլորին, այսչափ վեր բարձրանալուց հետո նորից այստեղ երկիր չընկնենք ու թավալվենք, այլ այն նույն բարձրության վրա հաստատ կանգնած մնանք»։ Ղևոնդյան քահանաները նահատակվեցին ճակատամարտից հետո, իրենց արյունը խառնելով սուրբ Վարդան անծարյան հետ։ Նրանք մի խումբ քահանաներ էին, բայց մարդկանց սրտերը վառեցին կենդանի խոսքով, սիրելու հայրենիքն ու եկեղեցին, ճշմարտությունն ու արդարությունը։ Այսօր էլ Ղևոնդի ճառից շատ բան ունենք սովորելու։ Պիտի աշխատենք սրբությամբ պահել այն հոգևոր բարձրությունները, որոնք կտակել են մեզ ղևոնդյանները, մեր հայրերը, և չթուլանանք երկրի ճղճիմ ճահիճներում։ Վարդանանք զորք հավաքելով դուրս ելան մարտի ընդդեմ խավարի չար ուժերի։ Ավարայրի դաշտում հայոց ուժը միայն այն 60,000 զինյալները չէին, այլ ամբողջ ժողովուրդը, միաբանված մեկի Քրիստոսի շուրջ, թե ղևոնդյանները և թե Վարդանանք նահատակվեցին իրենց մահով մահվան հաղթելով։ Այս է իմացյալ մահը, որ անմահություն է։ Հիմա արդեն կարող ենք հասկանալ, թե ինչու են մեր հայրերը այդ կարգով դասավորել օրերը։ Այդ տոներից հետո սկսվելու է մեծ պահքը, անձնաքննության և աղոթքի օրեր, երբ մեզանից ամեն մեկը պետք է քննի իր անցած ճանապարհը։ Հետագայում նույն սխալները չկրկնելու միտումով, հիշելու մեր հայրերի անցած ճանապարհը և նրանց հավատարիմ մնալու։ Մեծ պահոց օրերին ամեն մի անհատ պիտի վճռի, թե ում է պատկանում, ում վրա պիտի իր հույսը դնի, որ ճանապարհով պիտի գնա, Վասակի թե Վարդանի ու Ղևոնդի։ Այլ ճանապարհ չկա, մեկը տանում է ստրկության և մահվան, իսկ մյուսը անմահության։ Մեծ պահոց շրջանն էլ միավարայր է, ընդդեմ չարի, խավարի։ Ահա այս խորհրդով էլ եկեղեցին իմաստուն ձևով կարգել է տոների այս հերթականությունը, մինչև պահքի սկսվելը, մեզ խրատելով Վարդանանց օրինակով, ղևոնդյանների նվիրումով։